Նախ ես գտնում եմ, որ պետք է կալանավորվի։ Հիմա Մեղադրյանը մի հոգի, որ ազատության մեջ է, դուք էլ ուզում եք, որ կալանավորվի, դա ինչ կտագործին ձեր կարծիքով։ Ինչ կտագործին, գիտեք ինչ, այսպես ասեմ ձեզ, այսօր այնպես է երևում, որ մենք պայքարում ենք ինչ-որ տեղ, կարելի ասել, պետական ապարատի դեմ, եթե դա իմ կարծիքն է, եթե չլիներ ինչ-որ տեղ հովանորչական ինչ-որ մի բան, այսօր չէր գտնվի ազատության մեջ։ Ազատության մեջ գտնվելով մենք տեսել ենք որոշակի փոփոխություններ կատարված նախաքննական բաների հետ, առաջիններից մեկը, որ սկզբից շատ շատերը խոսում էին, շատ շատերը անում էին, կներեք, ես եմ ուզում, իսկ հիմա չկան դրանք, այսպես, և ես համոզված եմ, որ արդարադատությունը հաղթելու է, անպայման հաղթի, մենք պայքարելու ենք մինչև վերջ դրա համար։ Եթե պան Նախասարյանը դատապարտվի դա բավարար, եթե նշում ասում, որ վերևից երկու ավտոշահասյան ղեկավարները իրանք… Այդ չեմ կարող, դրա մասին ես չեմ կարող ասել, ես… Որոշ պապացուցներ չկան ռադիոկապը նկատի չի կարա ոչ մի այլ բան լինի, որտև մենք պայքարենք միջև վերջ, ինչքան որ հնարավորա, որտեղ որ հնարավորա։ Բայց այսինքն դուք կարծում եք, որ հնարավոր է դատարանային ազատության մեջ վերջնական թողեք ընդհանուր չի չեմ կարծում դա, դա չեմ կարծում, դա չգիտեմ ինչ կլինի արդեն, եթե այդպես լինի, արդարադատություն, այսինքն ով պատժվի, ովքեր պատժվեն կամ պատժվի մեղավորները, մենք այլ բան չենք ուզում։